եթե մենք խոսենք տարիներ առաջվա մասին, իհարկե դա կլիներ երազանք, որը որ դժվար հավանականությունը շատ քիչ լիներ, որ դա ինչ որ մի օր, մի գեղեցիկ օր դա կիրականանա։ Բայց մենք այսօր ունենք խաղացանկում Կարապելի ներկայացումը։ Երեք ամիս առաջ բեմ բարձրացած Չայկովսկու Կարապիլիճը հաշված ներկայացումներից հետո փակեց ծախսերը, անշլակ։ Դահլիճը լեփլեցուն է բոլոր ներկայացումներին։ Օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի առաջատար մենապարող գլխավոր բալետմեյստեր Ռուբեն Մուրադյանն ասում է. Հայաստանում արդեն երկու սերունդ չէր տեսել և չէր պարել Կարապիլիճը։ Վերջին անգամ 80-ականներին խորհրդային Հայաստանում էին Չայկովսկու Կարապները բեմում ջախրել։ Ներկայացումն ունենալու գաղափարը թատրոնի գեղարվեստական ղեկավար Կարեն Դուրգարյանինն էր։ Բեմադրության գեղարվեստական ղեկավարն էլ Վրաստանի և Ռուսաստանի ժողովրդական արտիստ հայտնի կարապ Նինո Անանիաշվիլին։ Տարիներ առաջ շատ էր քննադատվում, որ մեր կորդե բալետի արտիստները համաչափ չեն, հավասար չեն, մեր տվյալները կամ մեր ստանդարտները, չափանիշները, որակական, չգիտեմ, տես մասնագիտական։ Այն ժամանակ էլ համաձայն չէի շատերի հետ, ոչ թե ես բալետի արտիստ եմ ուզում իմ ընկերներին ինչ-որ պաշտպանեմ կամ պայն, դրա կարիքը ընդհանրապես չի զգացվում, ուղղակի պրոֆեսիոնալ ու շատ, շատ զիլ ու ֆանտաստիկ արտիստներ, անկեղծ։ Ուղղորդում է իհարկե իր հերթին, որտեղ վերջին տարիների ընթացքում ոչ միայն ես կամ դուք կամ մեր շրջապատում, այլ ամբողջ Հայաստանի Հանրապետությունում ու նաև Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս նկատվում է արդեն օպերային թատրոնի ակտիվությունը։ Չկա բալետի մի պարուհի, որ չերազի Օդետի և Օդիլիայի Սպիտակ և Սև Կարապների մենապարի մասին։ Առաջատար մենապարուհի Մերի Հովանիսյանն ասում է, ամեն ինչ շատ պարզ է և շատ բարդ, պետք է պարզապես կարապ դառնալ։ Ինձ համար օրինակ անհասանելի էր այս դերը, որովհետև երբ որ ես մտա թատրոն, չէին էլ խոսում դրա մասին, որ որևիցե մի օր կլինի այս ներկայացումը մեր թատրոնում։ Շատ ուրախ եմ, որ ունեցանք, որովհետև սա մեծ աստիճան էր թե առաջատար պարողների համար, թե կորդե բալետի արտիստների համար։ Եվ ես ոնց հասկացա հանդիսատեսի այո արձագանքից, որ ստացվել է մեր թատրոնում, այս ներկայացումը ստացվել է։ Բայց սա քայլ չէր, սա ինձ թվում է մի անդունդ էր, որ մենք այսպես ուղղակի թռանք և անցանք այդ անդունդը, որից հետո կամ մենք ընկնելու ենք ներքև, միջև վերջ, կամ շարունակելու ենք բարձրանալ այդ ձեր ասած քայլերով միջև վերջ։ Ինձ թվում է մենք շարունակենք այդ քայլերով առաջ ու կունենանք հիասքանչ թատրոն, որը մրցունակի ամբողջ աշխարհում։ Առաջատար մենապարող Ռազմիկ Մարուկյանի համար էր սա պատասխանատու պահ է։ Այնպիսի մեծ քայլ է արվել, որ նահանջ տեղ չկա, այլևս միայն առաջ, դեպի ավելի բարդ մրցունակ բալետ և պահանջկոտ հանդիսատես։ Շատ, շատ դա հաճելի է, որ արդեն մեր հանդիսատեսը մի ուրիշ ձև արդեն կրթվել է։ Ինչպես իր ասել մեր տնօրենը պարոն Դուրգարյանը, թատրոնը դարձել է բրենդ արդեն, ու բրենդը արդարացնում է իրեն,